ներդրում եմ իր հանդեպ ունեցած բարի զգացմունքները կարողանան միասնաբար արտահայտել։ Շատ պայծառ սկիզբ ունեցավ ինքը մեր գինոյում։ Այդպիսի մի քանի պայծառ սկիզբներ մեր գինոն հիշում է և դրանք բոլորը դարձել են ոսկյա եկեր, դա մշմշիկն է, դա խեղն ու ծառան է, դա թթենին է, որը մի անգամից դարձավ համաժողովրդական ֆիլմ, իր դեբյուտն է, առաջին ֆիլմն է, թեպետ հայ ֆիլմում ինքը ճանապարհ էր անցել մինչև այդ, ես պետք է ասեմ, որ մեր այն ժամանակվա առաջատար լավագույն ռեժիսորները ձգտում էին, որ Գենադին իրենց հետ աշխատեր իբրև երկրորդ ռեժիսոր, բայց երկրորդ ռեժիսորին երևի թե այդ կարգավիճակը նրան նեղ էր գալիս, ինքը ավելին էր դրանից, և ահա թենին նկարեց և մի անգամից ստացավ մրցանակ կարճամետրաժ ֆիլմերի փառատոնում Ֆրանսիայում Լիլ քաղաքում, այն ժամանակներում հայկական և նույնիսկ խորհրդային ֆիլմերի համար իսկ խորհրդային հեքիաթ ժամանակներն էին, հազվադեպ պատահող բան, երբ առաջին իսկ ֆիլմը այդպիսի մրցանակ է ստանում։